Barevnel bolorin, yeterum noriz gadik showne. Esor va teman, noriz abalansi noron. Kenatsin karach. Ale ura mes sameloti mes nastatsen, ale mes abalansi noron ela nastatselun. Skogin stogin asma. Aber asma du vapshe sameloto vtarnel sirum. Mes asma, ha, khi che vorate. Mes vapshe chem sirum, asma, khi aghpel. Tetsel tetsel na avtobuzov gnayr, khes ekel sameloto gnum. Asma che aghpel avtobuzov vatan gavora. Asma khi vor. اسما می کنی وقت رد ساملو ترنگی آفته بوزی برا سابرانسی نورونی را کنگای تیت من کینو تاترون کینو نایلو اولا میکل اس کینو ایمیچ نت کاتا غست چول اس اکرانی برا کوخ خط شاز گالی سسرانس برا اس نورون اللو ما بورتے گیس پاخ نکنیک نسما اول اسے تو مای مارتے سانتر کینو یا اسما آئی کنیک ایتی یسو تو اینک آس کنو بور کینو یا ایتانا سونو شاتا آس کنو بابو رای کا ورنر اس Սաբարանսի նորոն ու տղեն ոպշմ կրվում են իրորը տես տղեն ասմա, արը լավ ես Հայաստանը երգիս չի դարնաբան, ես հերը դրժվում ասմա, տղա ջան, դու գոհ էլի, որ մենք Հայաստանում ենք ծնվե, Գերմանիայում չենք ծնվե, ասմա խիպա, բյանի որ Գերմանիայում ծնվենք ինչ, մտորու գլոխ, ո՞տը մենք գերմաներեն չգիտենք. Սաբարանսի նորոն թորանը քայլելուց են ըլլում, նատ մարոժնի բուտկա է ռաստվում, ես թորը ասմա, պապի մարոժնի կարնես ուտեմ, մարոժնի առնում ես թորն ուտում, Այո, տարիներ են անցնում, էլի այդ նույն տեղով աստելուց են ելնում, ես մարոժնու բուտկեն արդեն պիվնո են սարկած ելնում, ես թորը ասում է, պապի մի հատ պիվա չխմենք, մի թորը շլակոտ, բա մարոժնու վրիս պիվա խմում են։ Սաբարանցի նորոն տղու հետ որոշում են մետ ոչխար մորթեն, տղեն հորը ասում է, բռնի ոչխարին, ես կվալտով խփեմ գլխին, որը այսի բռնում է մի հատ խփում է ռակչա չկա, երկու հատ խփում է ռակչա չկա, երրորդը խփում է մեկ էլ ես նորով բռնում ասում է, դու համբալ մի հատ էլ գլխիս տվիր ոչխարին բացկի թողեմ։ Այո, ոբշմ ես Աբարանցի նորոյի աշխատավարձը 20,000 դրամ պակաս են տալի, ես իհելում գժված է թմա աշխապահություն, ես մխեք փողս պակաս տվել, ես աշխապահն ասում է լսի, անցած ամիս քեզ 20,000 դրամ ավել փող չենք տվել, ասում է հա, ասում է դե ես ամիս էլ այդ 20,000 ավել փողը պահել ենք, որ թուրի մածություն չլնի, ասում այ քեզի բան մի անգամ սխալ արիք ձեն չհանինք, հա պտի այդ նույն սխալն անեք։ Ես նորոյ տղեն էթում է Ռուսաստան խոպան, ոբշմ աշխատում է գործերը լավ առնում էլի, զանգում է հորը ասմը, պապ ջան, տոմս ղրգեմ, հելի արի մի քանի վաղ կֆրֆրաստ է, կայֆամատ կանես էլի հետ կետ ես, որ ես հերը ոբշմ պտի գա, սամալյոտից արդեն ժողովուրդը իշնում են, ես նորոյ տղեն էլ ընգերոչ էթ սպասում են, որ պտի դիմավոր են էլի, նորոյին, ես ընգերն ասմը, ապե էլ էնի հերը, չի, չի արա վատ ես էնի պապան, չի պապան ըլներ հերբից կզարար։ Այս նորոն ոպշմ շուկայց սունկ առնում, բերում ատուն էպում են, ուտում են բան, հելում են, որ պտի պարկ են կնեն, ես նորոն պարձը դնում են նստում է, ես կնիք նես մայ մարդ խիչ ես կնում, ես կնիք սիրտս լավ բան չի վկայում, կարող է մի բան ելնի, ասմա ասենք էլավ էլավ հետո ասմա, դե արդուն ելնեն, որ իմանամ ես նորոյ տղու ունգերը ոպշմ ամերիկայից զանգմ անգերոչ ասմա, ապեր հելարի ամերիկա լավ գործի տեղավորեմ աշխատի, արասում աղպել դե յոլա ենք էթում էլ իստեղ, արասում անգեր, ըտե սաղուր մուրասկանություն եք անում, ստե փողը թապաց ապեր, հել արի, արա ոպշմ համոզում այսի տոմսերը գրգում է դաբրոն տալիս այսի անեյան, այսի հելում էթում ամերիկա, պատի սամալոտից իշնումը մեկ էլ տենում եմ նատ $100-նոց է կցած գետինը, ուզում ակ կզի, որ վեկալիս են սանում, արա դե լավ է թեքացը $100-ի վրա վաղվանի շնորկը հավքեն։ Մի խոսքով էսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։